Ուռճացած երեկոյի մեջ լույսերը կեռ կտուցավոր վաղուց են գիշերը պեղել։ Մայթերը էլ չեն հորանջում մարդկային կրունկների տակ։ Փողոցներն ավլած են արդեն։ Մնացած կեղտերը մթան պիտի, որ արևը մաքրի։ Քնել է և աչքերը բաց։ Քնել է ողջ քաղաքն արդեն։ Եվ միթե դեռ չես քնել դու։ Սիրելիս, քեզ բարի գիշեր։ Ճյուղավոր թախիցն ուզում է դեռ պատվել նաև սաղարթով, որպեսզի հետո երևի ստվեր տա, թունոտ մի ստվեր։ Այդ թունոտ ստվերի ներքո թող քնի, ով որ կուզենա, բայց ոչ դու։ Քեզ բարի գիշեր։ Կանանջեմ պահակներն անգամ, գիշերվա այն հովիվները, որ զգոն լույս ու լամպերի շնային հսկողության տակ մշտապես արածեցնում են մակաղված զգուշությունը։ Միայն ես բովանդակ գիշեր աչքերս պիտի չփակեմ, քանի որ ամեն կերպ հիմա քո տեղն է բռնել կամենում մի ծանոթ պառաված օրիորդ, այս կպչուն անքնությունը, որից ինձ չեն փրկում նաև քնաբեր կոչված տեղերը։ Ու ես այդ անքնությունից, պառաված օրիորդից այս նույն, այնպես եմ վախենում հիմա, ինչպես որ երեխան է միշտ վախենում բուժակ բժշկից։ Դու գոնե, դու եղիր առողջ ու քնիր։ Քեզ բարի գիշեր։ Ես կյանքում ինչքան գիշեր եմ ունեցել, դժվար է ասել, քանի որ այդ հաշիվը պարզ չի արվում թվաբանությամբ, այլ միայն սիրո մատներով, որ գուցե ծալվեն հաշվելիս, բայց դժվար թե բացվեն։ Ես կանեմ այդ հաշիվը բարդ, դա թող ինձ, իսկ ինքդ քնիր, սիրելիս։ Քեզ բարի գիշեր։ Մի բարակ քաղաքավարի անձրև է եկել ժամերով, եկել է առանց դադարի, եկել լոկ կարծես ինձ համար, քանի որ արթուն մարդ չկա, բոլորը քնած են վաղուց։ Դե դու էլ աչքերդ փակիր։ Սիրելիս, քեզ բարի գիշեր։ Հեռու չէ առավոտն արդեն, և գուցե արևի ահից դադարեց անձրևն էլ հիմա, անձրևն էլ դադարեց հիմա, մինչդեռ դու շարունակվում ես, նաև դու դադարիր մի քիչ, խղճա ինձ, և ինքդ էլ ասա, սիրելիս, քեզ բարի գիշեր։